Խնդիրը այն է, որ բողոքարկում, որպես այդպիսին, ոչ բոլորն են, հա, բողոքարկում ներկայացնում։ Հիմնական խնդիրը լինում է ուղղակի տեղեկանալ, թե արդյոք իրենց առողջական վիճակի հետազոտման ակտերի համաձայն իրենք պիտանի կճանաչվեն, թե ոչ, կամ արդյոք իրավաչափ է եղել պիտանիության մասին որոշումը, թե ոչ։ Այսինքն մենք չենք պնդում, որ բոլոր 30 հոգին, հա, ովքեր դիմել են, ունեցել են խնդիր բողոքարկման հետ, նրանց մի մասով, ովքեր որ ունեցել են անհամապատասխանություն եւ անհամաձայնություն առողջական վիճակի հետազոտման արդյունքների հետ, մի մասով մենք դիմել ենք պաշտպանության նախարարություն եւ գործերը հիմա ընթացքի մեջ են, այսինքն պահանջելով լրացուցիչ հետազոտություն, համապատասխան եւ համալիր հետազոտություն իրականացնել կամ ներկայացնել կրկնակի կենտրոնական բժշկական հանձնաժողովի փորձակնությանը։ Կարելի մանավ մի մասը ինչքան հոգեական բողոքարկում է, ասես։ Թվային, ճիշտ ասած, հիմա այս պահին չեմ հիշի, հա, շուրջ մեկ տասնյակ գործերը։ Եթե կարելի է վերջին ամառային զորակոչի եւ նախորդ ձմեռային զորակոչի թվերի հետ համեմատենք, հա, այս տվյալը 30 դիմում, որից 10-ը բողոքարկում, նախորդ տվյալները եթե ունեք ձեռքի տակ, խնդրեմ։ Այս պահին կարծեմ ունեմ միայն նախորդ զորակոչի, հա, 23 թվականի ամառային զորակոչի տվյալները, 66 էին այն ժամանակ դիմողները։ Բողոքարկման թիվ, չգիտեմ, կգտնեմ հիմա թե ոչ, հիմնականում շատ ավելի դիմողները լինում են ամառային զորակոչի շրջանակներում, չեմ կարող ասել ինչով է դա պայմանավորված, նաև իրականում ընդհանուր երկրի վիճակի հետ է, կարծում եմ, պայմանավորված, շատերը նույնիսկ մտածում են, որ կարող են իրենց երեխաներին, հա, համաձայնել, ուղարկել ծառայության, միայն թե այս հանգիստ հարաբերական հանգիստ ժամանակահատվածում 2 տարի ծառայի եւ կա, քանի դեռ այդ լարված ինչ-որ բուն մարտական գործողություններ չկա, չնայած այս պահին արդեն որևէ նման երաշխիք արդեն իսկ չկա, որ մարտական գործողություններ որևէ տեղ չեն լինի։ Թվային մասով 66 հոգի են դիմել, բայց բողոքարկման թիվը այս պահին չեմ կարող ասել, մեր զեկույցներում կարող եք տեսնել, մեր կայքի զեկույցներում ամբողջությամբ նշված է։ Ինչ թվում ասել եք զեկույցներ ասելու, բայց եթե կարելի, հա, քիչ առաջ ասում եք հիվանդություններից մահացած զինվորների մասին, ովքեր մահացել են 2023-ին, եթե հնարավոր է այդ թիվն էլ, հա, ասեք, թե ինչքան է ձեր ունեցած։ 23 թվականին ժամկետային զինծառայող, ով մահացել է առողջական վիճակի պատճառով, եթե չեմ սխալվում, չի եղել, պայմանագրային զինծառայողներ են եղել մեծամասամբ ու բավականին մեծ թիվ է կազմում։ 19 թվականին, եթե չեմ սխալվում, եղել է մեկ դեպք եւ դրան նախորդող տարիների, այսինքն հաճախակի չեն, բայց ամեն դեպքում ցանկացած դեպք արդեն իսկ մտահոգի չէ այն առումով, որ խնդիրը առկա է սխալ հետազոտության։ Պայմանագրայինից խոսացին, բայց նաեւ կնում վարժական հավաքներ անցկացնում պայստազորայիններին, ովքեր այդ հատուկ կոմիսիան, հա, մի քանի փուլելով անցել են տարիներ առաջ, ենթադրենք մեկ 30-35 հազարն է մասնի խոսքը, դրա եք հավաքներից առաջ նորից ստուգումների մասին, եւ արդյոք կան դինումներ կամ բողոքներ նաեւ այդ ընթացակարգին որոշակի խախտումների կամ բացթողումների մասին։ Այո, իհարկե, դիմում են մեզ նաև պահեստազորում հաշվարված անձինք, հենց առողջական վիճակի հետազոտման հարցերով։ Առողջական խնդիրները պահեստազորայինների հետազոտվում է շատ ավելի թեթև, հա, այսինքն, եթե զորակոչիկների դեպքում պարտադիր բոլոր գանգատների դեպքում համենայն դեպս ինչպես որ արձանագրվում է, հա, ինչպես որ նշվում է օրենքում, պարտադիր բոլոր գանգատների դեպքում պիտի հետազոտվեն, վարժական հավաքների դեպքում այդ պարտադիր պայմանը չկա եւ ցանկ գոյություն ունի հիմնական առողջական վիճակի հետազոտության ֆլուորոգրաֆիա, անալիզներ եւ այլն, որոնք ըստ էության այդքան էլ ամբողջական պատկեր չեն տալիս անձի առողջական վիճակի մասին։ Եվ նախորդ վարժական հավաքների ընթացքում ունեցանք մի քանի դեպք, երբ հորդորում էին, հա, համալրման ծառայությունը հորդորում էր այս անձանց իրենց միջոցներով գնալ հետազոտվել, ներկայացնել փաստաթղթերը, որ ունեն առողջական խնդիր, եւ դրանից հետո արդեն որոշում կկայացվի ուղեգրել արդյոք թե ոչ առողջական լրացուցիչ հետազոտությունների։
Բնականաբար, այստեղ մեծ խնդիրներ ևս կան, պահեստազորի վարժական հավաքների հետ կապված, ոչ միայն առողջական, նաև այլ խնդիրներ կան, բայց առողջականի մասով, բնականաբար, շատ լուրջ է խնդիրը հատկապես այն պայմաններում, եթե անձը ունի միջոցներ իր սեփական նախաձեռնությամբ հետազոտություն անցնելու, նշանակում է, որ ունենալով խնդիրներ, գնում է, հա, զորակոչվում է, ենթարկվում է վարժական հավաքներին, Եվ այնտեղ եւս ունեցել ենք նախորդ տարի ունեցել ենք վարժական հավաքների ընթացքում պահեստազորայինների մահվան դեպքեր առողջական խնդիրների հետևանքով, հա, երբ որ անձը քնեց եւ չարթնացավ, հա, սրտի հետ կապված խնդիրներ է ունեցել եւ համալիր հետազոտության դեպքում միգուցե հնարավոր կլիներ խուսափել դրանից։ Վերջին հարցը 10 բողոքները որ ստացել եք, չարաշացում եք պաշտպանության նախարարության փոխանցվել են արձական կապ, ուզենայի գնահատեք կամ, չգիտեմ, մանրամասնեք, հա, եթե կարելի է, թե պաշտպանության նախարարության արձագանք ինչպիսիներ, ինչ է պատրաստվում անել, բնեն և կան արդյոք արդեն դրագություններ, ինչ որ քայլ է ձեռնարկվել են կոնկրետ այդ 10 դեպքի հետ կապված կամ 15 դեպքի հետ կապված, թե ոչ։ Այո, մենք ուղարկում ենք գրությունները, հա, դիմում ենք պաշտպանության նախարարությանը պահանջով, հա, այս կամ այն հետազոտությունը լրացուցիչ իրականացնելու, Եվ արձագանքը լինում է հիմնականում ուղորդել դիմումը համապատասխան տարածքային ստորաբաժանման։ Այսինքն, մինչև հիմա մեր դիմումների հիման վրա զորակոչիկները, ովքեր խնդիրներ են ունեցել, պաշտպանության նախարարության ուղորդմամբ ուղեգրվել են լրացուցիչ հետազոտությունների։ Քանի դեռ զորակոչը դեռևս չի ավարտվել, մենք վերջնական պատասխան չունենք, Եվ վերջին մեկ շաբաթն է զորակոչի, այս ընթացքում կունենանք արդեն ավելի ամբողջական պատասխան, թե ինչ է փոխվել լրացուցիչ հետազոտությունների արդյունքում։ Օրինակ ծնողներն են, չէ՞, հիմնականում նաև բողոքները փոխանցում ձեզ, հնարավոր չէ տալ են բանակ ծնողը ձեզ զանգած վերջ տանան ծառայության այդպիսի տվյալներ կան։ Չէ, մենք անմիջապես ենք դիմում պաշտպանության նախարարություն և պատասխանը ստանում ենք նախարարությունից։ Ծնողները մեզ են դիմում, նկատի ունենք, որ գնան ծառայության և չասեն։ Նկատի ունեմ այն 10 դեպքերը, որոնք բողոքներ են, ձեզ դիմել են կամ զորակոչիկ կամ նրա ծնողները, հարազատները, ու հետ դուք կապի մեջ եք եղել եւ այլն, ու հիմա այդ տղան արդեն օրինակ բանակում է։ Չէ, մենք պարբերաբար կապի մեջ ենք հարազատների հետ, ծնողների հետ, բնականաբար համաձայնեցված։ Իսկ նախկին փորձը ինչ է ցույց տալիս։ Եղել են նման դեպքեր, որ առանց տեղեկացնելու զորակոչվեն, չէ, համենայն դեպս համաձայնեցված է, հա, ծնողների եւ հարազատների հետ կապը բարբերաբար լինում է, բայց ինչպես եւ նշեցի, կան որոշ դեպքեր, երբ որ անձը ուղղակի որոշում է չշարունակել բողոքարկումը, համաձայնում է որոշման հետ եւ մենքնում է ծառայության։ Իսկ ընդհանուր առմամբ ինչպես է ամեն դեպքում այն քննիները, որոնց մասին բարձրացնեցիք, աշխի առնելով այդ ամենը, ինչպես է գնահատում, հա, գործընթացը։ Չէ, ոչ բողոքարկման, այլ բուժզնման գործընթացը։ Եվ ինչով է պայմանավորվում, որ օրինակ մասնավոր կենտրոններում իրականացված հետազոտությունը տարբերվում է, հա։ Մասնավոր բժշկական հաստատությունները բնականաբար որոշ դեպքերում ունեն շատ ավելի լավ սարքավորումներ, քան զորակոչի շրջանակներում ուղեգրված, հա, զորակոչիկների բժշկական հաստատություններում են։ Ինչով է պայմանավորված եզրակացությունները, ինչով են պայմանավորված։ Ես կարող եմ ենթադրել, որ բժիշկներից է կախված, հա, կան բժիշկներ, ովքեր որ չնայելով, անտեսելով են հանգամանքը, որ անձը հանդիսանում է զորակոչիկ, գրում է իրական առողջական վիճակի պատկերը, հա, այսինքն ախտորոշումը համապատասխանում է զորակոչիկի իրական առողջական վիճակին, եւ այդտեղ արդեն հակասություն է առաջանում զորակոչի շրջանակներում իրականացված հետազոտությունների արդյունքների հետ։ Միակ հակասությունը սա կարող է լինել։ Ամեն դեպքում կա օրինակ գնահատման գործընթացը ստանդարտացնելու ավելի այսպես առաջարկ գուցե ձեր կողմից հաշվի առնելով բոլոր այս խնդիրները։ Եթե նկատի ունեք հենց զինծառայության ընթացքում առողջական վիճակի գնահատման, հա, հետազոտությունների, վերջերս անցած տարի, հա, 2023 թվականի փետրվարից արդեն մեծ փոփոխություններ կատարվեցին կառավարության 404 որոշման մեջ, որտեղ որ սահմանվում են առողջական խնդիրների ցանկը, որով անձին, հա, եւ զորակոչիկները այդ թվում պիտանի են ճանաչվում կամ տարկետում են ստանում եւ այլն, իրենց պիտանիության հարցը։ Այնտեղ նախկինում մենք տարիներ շարունակ խոսել էինք, որ
նման ախտորոշումն է, հա, այդ ցանկի ախտորոշումները համապատասխանեցվեն միջազգային դասակարգման հիվանդությունների եւ վերջապես նախորդ տարի այլ փոփոխությունները կատարվեցին։ Այնտեղ կան եւ դրական եւ բացասական կողմեր, հա, դրական այն է, որ հիմնական անվանումները խնդիրների համապատասխանեցված են հենց միջազգային դասակարգման հիվանդությունների եւ առանձնացված է արդեն ասցյունակների, զորակոչիկների, զինծառայողների, այսինքն օգտագործման առումով ինքը բավականին հեշտ է եւ բնականաբար կային դրական կողմեր որոշ առողջական խնդիրների հետ ազոտման ընթացակարգերի մեջ, հա, ավելի ուշադրություն էր դարձվում զորակոչիկի խնդրին եւ ֆունկցիայի խանգարման աստիճանը հաշվի առնելով որոշում էր կայացվում պիտանիության մասին։ Չնայած նաեւ կան բացասական կողմեր, այնինչ որ ասեցի, հա, դրա հակառակը, երբ որ ավելի խստացվել են պայմանները, այսինքն եթե նախկինում մի առողջական խնդրով զորակոչիկը կարող էր տարկետում ստանալ, հիմա ամբողջապես նույն խնդրով զորակոչիկը կարող է պիտանի ճանաչվել, որովհետև օրենքում է կատարվել փոփոխությունը։ Այստեղ կարևոր է ոչ միայն խնդրի, ոչ թե խնդրի առկայությունը, առողջական խնդրի առկայությունը, այլ խնդրի առաջացած ֆունկցիայի խանգարումը, հա, օրգանի, օրգանների, օրգան համակարգերի վրա։ Եվ դրանք շատ երբեմն որոշ հիվանդությունների դեպքում սուբյեկտիվ մոտեցում են, սուբյեկտիվ ձևակերպումներ են, օրինակ ժամկետ սահմանող հիվանդությունները, հա, օրինակ հիվանդություն, որը ձևակերպվում է ձգձգվող կամ երկար ժամանակ պահանջող, սրանք մոտեցումներ են, որոնք հստակ չեն եւ հնարավորություն են տալիս որևէ խնդրի դեպքում ոչ ճիշտ համենայն դեպս զորակոչիկի առողջական վիճակին չհամապատասխանող որևէ որոշում կայացնել պիտանիության մասին։ Շատ լավ, եթե ամփոփ ենք, հա, արդյոք տեսնում եք միտում, որ զորակոչի այս գործընթացում, այսպես եթե ձևակերպենք, քանակի նախապատվությունը գերակայում է որակի, հա, նկատմամբ։ Վերջին ընթացքում հենց մեր այսօրվա քննարկումների ընթացքում ինչպես խոսեցինք, թերի հետազոտություններ, հետազոտությունների արդյունքում առողջական վիճակները, վիճակը ավելի մեղմացնելու ախտորոշումներ, սրանք բնականաբար այն գործոններն են, որոնք պարունակում են որոշակի ռիսկեր եւ կարող ենք ասել, որ այս դեպքում ուղղակի միտում կա, որպեսզի համալրվի վանակը քանակապես, բայց որոշ դեպքերում որակապես չէ, որովհետև խնդիրներով զորակոչիկները, խնդիրներով զինծառայողները չեն կարող ամբողջությամբ ներգրավել այդ գործընթացի մեջ եւ բնականաբար որակի առումով բավականին դժուար է։